Ձևավորված կարսիքի համաձայն բոտուլիզմի դեպքերը արձանագրվում են հիմնականում սննդային թունավորումներից, մինչդեռ պարզվում է, որ վերջին շրջանում հիվանդության փոխանցման նորահայտ ձևեր են հանդիպում։ Մաքուր տոքսինի կողմնակի ազդեցությունը դրա բժշկական կամ կոսմետիկ կիրառման արդյունքում բուժառուների մոտ կարող են առաջացնել բացասական հետևանքներ։ Վերջին տարիներին մոդայիկ դարձած բոլորին հայտնի բոտոքսային ներարկումները կատարվում են բոտուլոտոքսինով, ու եթե կոսմետիկ միջամտության նպատակով բուժառուին տրվի բոտուլինային նեյրոտոքսինի մեծ չափաբաժին, նա կարող է բոտուլիզմով հիվանդանալ։ Բոտոքսը նաև օգտագործում է ստամոքսի կծկողականության նվազման համար, իրականացվում է բժշկական միջամտություն ներարկման միջոցով բուժառուի քաշը նվազեցնելու նպատակով, որը օրինակ կարող է առաջացնել կեղծ հագեցվածության զգացում, կնճիրների հարթեցում, սա կոսմետիկ էֆեկտը, իսկ բուժական էֆեկտ նույնպես ունի բոտոքսը, միգրենի դեպքում են օգտագործում բոտոտոքսինը, որը ցավը մեղմելու հատկություն ունի, ակտիվ միզապարկի դեպքում անմիզապահությունը բուժելու համար և տարբեր թքագեղձի հիպերակտիվության, ֆրեյնի սինդրոմ է կոչվում, որը որոշակի վիրահատությունից հետո է զարգանում, տարբեր ոլորտներում է բոտոքսը օգտագործվում բուժական նպատակով։ Հերացի վերլուծական կենտրոնի ուսումնասիրությամբ 2023-ի մարտին Թուրքիայում կիրառված բոտուլոտոքսինը լայն տարածում է գտել եվրոպացիների շրջանում, օգտագործման արդյունքում սակայն մոտ 90 եվրոպացումով զարգացել էր բոտուլիզմ ժամկետների և բացված սրվակների պահպանման խախտման պատճառով։ Երաշխիքներ չկան, մեզ մոտ բոլոր ներմուծող ընկերություններն են արդյոք լիցենզավորված, թե ոչ։ Մեր ուսումնասիրությամբ եկել ենք այն եզրակացության, որը եղել է մի քանի ամիսներ առաջ, որ տվյալ դեղի Հայաստանում ընդամենը 1 թե 2 անվանում կա գրանցված, մնացած բոլոր դեղերը, որը որ կիրառվում է, շրջանառվում է Հայաստանի Հանրապետությունում, գրանցված չեն։ Ավելին, դրա հետ կապված ասոցիացիան հարցումներ արել առողջապահության նախարարություն, հիշական մարմի, պորտագիտական կենտրոն և ուտեղից նույնպես հաստատել են, որ անվանումներ կան, որը որ գրանցված չեն։ Կոսմետոլոգի կողմից, ով չունի բժշկական կրթություն, շատ ռիսկային է անել նման միջամտություն, որովհետև սա ամեն դեպքում իր մեջ պարունակում է առողջական ռիսկեր, որը կարող է վերել սկսած ալերգիկ ռեակցիաներից մինչև բոտուլիզմի զարգացում։ Բոտուլիզմը ըստ համաճարակաբանի մահաբերության բավականին բարձր աստիճան ունեցող հիվանդություն է, որը արտահայտվում է նյարդային օրգանների ախտահարմամբ։ Ախտանշանները հիմնականում սկսվում են աչքերի կողմից տեսողության վատացմամբ և ձայնի խրպոտությամբ։ Համաճարակաբանի խոսքով բոտոքսային ներարկումները այժմ մեծ տարածում ունեն, հատկապես երիտասարդ աղջիկների շրջանում, անկախ նրանից նրանք դրա անհրաժեշտությունը ունեն թե ոչ, որը արդեն նմանվում է համաճարակի։ Քնարիկ Պետրոսյան, Զորաբ Քարամյան, ժամը լրատվական։